Բարի օր, բարի գալուստ Նոր Հայաստան հեռուստաընկերություն։ Երևանում ժամը 17:07-ն է, իրական լուրերի թողարկման ժամն է։ Տաղավարում կաշխատի Սիրակ Օհանյանը։ ՆԱՏՕ-ն ողջունել է Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ բանակցությունների հանդիպումը Մոսկվայում, այս մասին Twitter-ի իր միկրոբլոգում գրել է Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինյան։ ՆԱՏՕ-ն աջակցում է Երևանի եւ Անկարայի հարաբերությունների կարգավորմանը, ինչը կօգնի տարածաշրջանում կայունություն ապահովմանը։ Մենք խրախուսում ենք Հայաստանի եւ Թուրքիայի հետագա ջանքերի գործադրումը, նշել է Կոլոմինյան։ Հատուկ բանակցությունների հանդիպումը կարևոր քայլ է համարել նաև Եվրամիությունը, ողջունելով Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման ուղղությամբ աշխատելու պատրաստակամությունը։ Հանդիպանը դրական են արձագանքել նաև Միացյալ Նահանգներն ու Դաշնության արտաքին գործերի նախարարությունը։ Իսկ այժմ այլ թեմաներից, հարինադարձությունը խթանելու համար Սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակը բազմաթիվ միջոցառումներ է անցկացնում օնլայն թե օֆլայն։ Այդ նպատակով մտադիր են նաև առանձին կենտրոն գործարկել։ Միրկոն ու Տաթևը դստեր Սալոմեի հետ Հայաստան են տեղափոխվել 2020-ին։ Գերմանացի հայուհի զույգը ծանոթացել է Երևանում, ամուսնացել ու տեղափոխվել Գերմանիա։ Հետո Թայլանդ, նորից Գերմանիա։ 8 տարի անց որոշել են իրենց մշտական հասցեն՝ գալ Տաթևի հայրենիք, այն էլ ամենադժվար ժամանակահատվածում։ Սեպտեմբերի 11-ին ենք հասել Հայաստան ու իսկապես ինչպես բոլորը շատ դժվարությունների մեջ ենք անցել։ Յուրաքանչյուր ժամը կարող ենք հավաքել մեր ճամփրուկները ու մեկնել Գերմանիա, որովհետև ամեն ինչ ունենք այնտեղ ապրելու համար, բայց տոնց միտք չի եղել, որ գնանք կամ ինչու եկանք այս ժամանակ։ Հայաստան տեղափոխվելու որոշումը դժվար չեն կայացրել։ Երկուսն էլ այստեղ աշխատանք ունեն։ Միրկոն գործի բերումով շատ է ճամփորդել։ Նրա կարծիքով Հայաստանը Ասիայի եւ Եվրոպայի հետաքրքիր համադրությունն է, հենց դրանով է գրավել։ Ապրել եմ Գերմանիայում, Չինաստանում, Թայլանդում, շրջել եմ եվրոպական տարբեր երկրներում, եղել նաև աֆրիկյան երկրներում, հարավային Ամերիկայում։ Ծանոթացել եմ ասիական ու եվրոպական մշակույթներին։ Այստեղ զգում եմ ինձ ինչպես տանը։ Սա իհարկե կնոջս շնորհիվ, նրա հարազատների ու մեր ընկերների։ Իմ անձնական փորձից գիտեմ, երբ լավ մարդկանցով ես շրջապատված, ընտանիքդ էլ աջակցում է, ամենտեղ էլ կարող ես քեզ տանը զգալ։ Հայաստանը դարձավ իմ երկրորդ տունը։ Պետությունը հայրենադարձությունը խթանող մի քանի ծրագիր է իրականացնում։ Վերջերս անցկացված հայրենադարձության շաբաթվա ընթացքում օնլայն եւ օֆլայն Սփյուռքի լսարանին ներկայացվել են հայրենիք վերադառնալու հնարավորությունները։ Հարավոր մեր հայրենակիցներ, երևի համեստեմ թիվը ասում, միացել են այդ համաժողովներին եւ ստացել են բավական մանրամասն տեղեկություն նրա մասին, թե ինչ է նշանակում հայրենադարձություն, ինչը պետք անել այդ հայրենադարձության համար, ինչ սպասել հայրենադարձության դեպքում, ինչ խոչընդոտներ կան, ինչ լեզուն ինչ դեր է խաղում այդ ամենում եւ այլն եւ այլն։ Հայրենադարձության շաբաթը եզրափակվել է Հայաստան եկած ընտանիքների երեխաների ամանորյա միջոցառումով։ Զարեհ Սինանյանն ամփոփում է. անցած 1 տարվա ընթացքում Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակ է եկել 1000 հայրենադարձ, դիմել տարբեր խնդիրներով, իսկ մոտ 3000-ին տրամադրվել է օնլայն խորհրդատվություն։ Սփյուռքի տարբեր գաղտոջախներում ապրող մեր 9600 հայրենակից ընդունել է Հայաստանի քաղաքացիություն։ Հայրենադարձության ուղղված ծրագրերը կշարունակվեն նաև 2022-ին։ Սա նախ դրական ազդակ է իրենց, որ գիտեք, հայրենադարձության իմաստով ոչինչ չի փոխվել։ Հայաստանն էլի մնում է հայ մարդու համար միակ երկիրը, որտեղ հայ մարդը կարող է հայ մնալ, կարող է երեխաներին հայեցի մեծացնել։ Մարդիկ հասկանում են, որ Հայաստանում իրականում են կատակլիզմիկ վատ վիճակը չի, որ շատ հաճախ ցավոք, շատ այսպես կոչված մամուլի միջոցներ տարածում են Սփյուռքում, փորձելով արհեստականորեն բարոյալքել մեր հայրենակիցներին եւ տրամադրել հայրենիքի դեմ, որ դա առնվազն իրականությանը չի համապատասխանում, որ մենք շարունակելու ենք այս ուղղությամբ աշխատել, որ դա չի փոխվել, չի փոխվելու։ Հայրենիք վերադառնալու դրդապատճառները կարող են տարբեր լինել, ասում է Տաթևիկը։ Մեկի համար տարբեր ծրագրերն են, մյուսի համար ուղակի հոգու կանչը։ Նա իր ընտանիքի հետ որոշեց գալ իր արմատներին մոտ լինելու, աղջկան նաև հայկական միջավայրում մեծացնելու համար։ Եթե ես նայեմ իմ շատ ընկերներին, ովքեր երկար ժամանակ ապրել են դրսում, նույնիսկ եթե լավ աշխատանք են ունեցել դրսում, ինչ որ բան պակաս ա եղել իրենց կյանքում ու հենց այդ իրենց կանչել հետ, այսպես ասած։ Ամեն աստո առավոտ զանգակները խողանչում, արևին են արտացում։ Հայ-գերմանական ընտանիքում մեծացող Սալոմեն, որ խոսում է միանգամից հայերեն, գերմաներեն, անգլերեն, այժմ էլ
սովորում է ռուսերեն, Երևանում հայրիկին հայերեն է սովորեցնում, որ նա էլ իր նման սիրի Հայաստանը։ Ինձ դժվար չի գերմաներեն եւ հայերեն։ Իսկ ո՞րն է քեզ ավելի հարազա։ Հայերեն։ Սալոմեի ծնողները լիահույս են, որ դուստրը կվերցնի հայկական ու գերմանական մշակույթների լավ կողմերը։ Նորածնի մանկական ճիճ, որը նոր հույս է սփռել պատերազմում անմահացած հերոս Գարիկ Հովակիմյանի ընտանիքում, վերահաստատելով հայ ազգի վերածննդի դարավոր կամքը։ Իրա դասղեկի իրանը դրել էր Սիրուն Գարիկ։ Սպիտակամաշկ ու գեղեցկադեմ այս երիտասարդը Գարիկ Հովակիմյանն է։ Գարիկը Մասիսի շրջանի Դարակերտ գյուղից էր, բարի, կամեցող ու խելացի, այսպես են Գարիկին բնութագրում ընկերներն ու հարազատները։ Մասնագիտության ընտրության մեջ դեռ հստակ որոշում չէր կայացրել։ Սկզբում ծրագրավորող էր ուզում դառնալ, հետո խոհարար, պատմում են ծնողները, սակայն տանկիստի մասնագիտությունը մանկուց էր Գարիկին գրավել։ Ինքը տանկիստ էր, դեր այ երազանքը հետ էր, փոքր վաղտվանից սիրում էր տանկշել։ Հայրենիքի պաշտպանի առաքելությունը արյան մեջ էր, ասում է Գարիկի հայրը։ Դեռ 90-ականների գոյապայքարին մասնակցել էին թե հայրը եւ թե պապը, եւ զարմանալի չէր, որ բանակ զորակոչվելուց հետո Գարիկն աչքի էր ընկել թե կարգապահությամբ եւ թե հայրենասիրությամբ։ Այս երկու շքանշանները արմավիրի ցաբեր է, որպես լավագույն տանկիստ, խիզախ մարդիկ իր համար այս որ շքանշան էին տալիս, ինքը դրանով են քոները պորտոնում։ Տեսել արդեն իր պատվոգրերը մին ուղարկի Արցախից, շնորհակալագիր որպես լավագույն զինվոր, կարգապահ զինվոր։ 6 ամիս ուսումնական զորամասում ծառայելուց եւ անհրաժեշտ գիտելիքներ ձեռք բերելուց հետո Գարիկը ծառայությունը շարունակում է Արցախի Մարտակերտի շրջանում։ Գարիկը միշտ տարբերում էր իր ամեն ինչով, թե մաքրությունով, թե ընկերությունով, ցանկացած ամեն ինչով։ Ինքը եղել է իմ դասակի կազմում որպես տանկի մեխանիկ վարորդ, ու իր հմտություններով ու արագ ընթերցումներով ներկայացվել է որպես լավագույն մեխանիկ վարորդ։ Տանկային դասակի հրամանատար ավագ լեյտենանտ Սամվել Ղարաբեկյանն ասում է, Գարիկի սերը իր զինատեսակի նկատմամբ անբացատրելի էր։ Միշտ ասում էր, տանկեի մեքենան է, տանկեի իմն է, պիտի պահեմ, շատ էր սիրում տանկը, հա, ոնց որ մարդ իր ավտոն սիրու պահի, այդ ինձ Գարիկը սիրում էր իր տանկը։ Իրա տանգին Նիսան էր գործվում, ասում էր, սա իմ Նիսանն է, պիտի պահեմ, սա իմ Նիսանն է, չեմ հիշում կոնկրետ տանգի, 726, հա։ Այս է ախպորս տանգիստ, ախպորս Նիսանն է։ Հենց 726 համարի տանկով էլ Գարիկը մասնակցեց 44-օրյա պատերազմի ամենաթեժ մարտերին։ Գործողությունը սկսել ենք Թալիշից մինչև Մարտակերտի քեմքեր կոչվող տեղամաս, ու Գարիկի հետ մասնակցել ենք մի շարք մարտական գործողությունների, որը եղել է Թալիշում, Մադավիսում, Մարտակերտում։ Դասակի հրամանատարը պատմում է, Գարիկն իր լավագույն զինվորներից էր, մշտապես պատրաստական նետվելու ամենավտանգավոր գործողությունների վայր։ Հենց էկիպաժը պետք գալի, այսինքն պետք է գալի, որ ինչ-որ մի հատ խնդիր կատարվի, մաշտին ասում ենք, ով էր ուզում գա առաջինը գնա, առաջիների թվին Գարիկն էր պատկանում։ Ասում եմ, ով այն հետ գալի, ասում եմ, ուրդևոր դուրն ես, ընդդել ես եմ քո հետ։ Գնացել էինք Թալիշ, ամենից զգում բարեկային ծառայությունը Գարիկն իրականացնում, թե պարտականությունների իմացությամբ, թե գործնական գործողությունների կատարմամբ, թե կրակարիների ժամանակ իր թիրախները խոցելով, իր ամեն ինչով։ Հրամանատարը հիշում է, ամենաթեժ կռիվներից մեկի ընթացքում էլ ամենաճակատագրական պահին, երբ խաթարվում է տանկի ընթացքը, Գարիկն իր հմտության ու արագ կողմնորոշվելու շնորհիվ կարողանում է փրկել իրավիճակը։ Մենք պարտավոր ենք այդտեղ, որովհետև սա մեր երգինն է, մեր օղն ու մեր ջուրը մենք պետք է պաշտպանենք, անկախ դրանից մեր երեխան ընդեղ էր թե չէ, մենք պարտավոր ենք։ Պատերազմի մասին լուրն առնելուն պես ռազմադաշտ մեկնեց նաև Գարիկի հայրը ու միացավ կամավորականների ջոկատին, ասում է, այլ կերպ չէր կարող վարվել։ Իրա համար անակնկալ էր, ասում էր, պապ ջան, հիմա քո մասի մտածեմ, թե իմ մասի մտածեմ։ Հակոբն անկեղծանում է թեժ կռիվների մեջ էլ ուշքն ու միտքը որդին էր, մի օր էլ հոկտեմբերի 26-ին հանդիպում է որդուն։ Այդ ժամից արդեն սիրտս ոնց էր ինքան պատկաներ գուշակ, մինչև դեպքի օրը, անհանգիստ, անհանգիստ, ոչ գիշերն էին գնում, ոչ ցերեկը, չգիտեմ, ոնց որ անտատ մի վատ բանի սպասի։ Վերջին հանդիպման ժամանակ, ինձ որ իր հերնեկել էր, դիրքերից իջել էր, ինձ տանգի մոտ նկարվել էինք, այդ տեսավ լովակներ կար,
Ես արդը ու ների հացրի տղուտել տեսա։ Այսեն սաղը թամամ գալիս եք, ես հիմա նկարում եմ արխայն նարը։ Ալան պատմում է, երբ որդին հնարավորություն էր ունենում զանգելու, մշտապես ընտանիքի անդամներին գոտեպնդում էր, սակայն մոր սիրտը պատերազմի հենց առաջին ժամերից չարագույժ կանխազգացում ուներ։ Կյանքը չգիտեմ, լրիվ շուրեր եկի մեր համար։ Մեր որ ասում եմ մարդու մեջքը կոտրվավ, թևերը կոտրվավ, կյանքի գունավոր կյանքը լրիվ դարավ սև ու սպիտակ։ Աստված բոլոր մայրերը արժանանան այս ուրախությանը։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանը երազում է բեմում փորձ անելու մասին, շուտով կլրանա թատրոնի 50-ամյա հոբելյանը, բայց ստեղծագործական խումբը դեռ փորձեն իրականացնում է փորձասենյակում։ Ինչու տարիներ շարունակ Մնջախաղի թատրոնի շենքի խնդիրը չի լուծվում, անդրադարձել է իմ գործընկերը։ Երևանի Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանը ավելի քան 20 տարի պայքարում է, որ Մնջախաղի պետական թատրոնը շենք ունենա։ 2017 թվականին ազգային գրապալատի շենքը տրամադրվեց թատրոնին, բայց որոշ ժամանակ հետո պարզվեց, որ այն հուշարձանային տարածք է եւ որևէ փոփոխության ենթակա չէ։ Բանն այն է, որ այդ շենքը համարվում է հուշարձան եւ դրա հետ կապված որոշակի ինչ որ աշխատանքներ պիտի տարվեն թուլտուվության հետ կապված, այդտեղ որոշակի ձևափոխություն անելու, չնայած մենք ձևափոխություն չենք պատրաստվում անել, բայց այն ամենենի, քանի որ ինքը հուշարձան է, եթե այդ հուշարձանի վրա ինչ-որ շինարարական աշխատանք է տարվում, պիտի որ թուլտուվություն լինի։ Որոշումը պետք է հաստատվի կառավարության նիստով, որից հետո միայն հնարավոր կլինի շարունակել վերանորոգման աշխատանքները։ Դադասյանի խոսքով շինարարական աշխատանքների համար պետ բյուջեից նախատեսված է 210 միլիոն դրամ, լուսաձայնային և բեմական հանդերձանքի համար ևս հավելյալ գումար է հարկավոր, խոսքը 25-ից 30 միլիոն դրամի մասին է։ Պատանի հանդիսատեսի թատրոնում արդեն մի քանի չասեմ, բայց երկրորդ տասնամյակն ենք արդեն բոլորում, որ այստեղ ենք և կարողանում ենք ցուցադրել մեր ներկայացումները 5-7 օրերը միայն, մեկ օր շաբաթվա մեջ, ունենք մի փոքրիկ փորձասենյակ, որտեղ կարողանում ենք փորձերը անցկացնել, դժվար պայմաններում իհարկե, որովհետև հասկանալի է, որ պատանի հանդիսատեսի թատրոնն էլ ունի իր ծրագրերը, իր խաղացանկը և միշտ չի հնարավորություն չունի բեմը տրամադրելու փորձեր անելու համար։ Բեմադրիչը միշտ երազել է բեմում փորձանելու մասին։ Դադասյանը խոստովանում է իր համար մեծ շռայլություն է ունենալ սեփական բեմ, որտեղ բեմադրությունը սկզբից մինչև վերջ կտեսնի նախ ինքը, հետո կհանձնի հանդիսատեսի դատին։ Բեմադրիչի համար շատ կարևոր է, այն էլ Մնջախաղի թատրոնի բեմադրությունների համար շատ կարևոր է բեմում փորձեր անելը, որի հնարավորությունը մենք մեծ հաշվով չունենք։ Մենք փորձասենյակում ենք պատրաստում ներկայացումը ու կարծես թե ամիջապես էլ միանգամից հայտնվում է այդ ներկայացումը բեմում, որովհետև բեմում փորձեր անելու հնարավորություն չունենք,
դա իսկ մնջախաղի արվեստը, գիտեք, պատկերային արվեստ է, այստեղ անպայման պիտի տեսնես, անպայման գույնի հետ պիտի աշխատես, պատկերի հետ պիտի աշխատես, շարժման հետ, տարածության մեջ, այն բեմական տարածքի մեջ, որի մեջ պիտի հետո ինքը ներկայանա այդ բեմադրությունը։ Հիշում եք 20 տարի առաջ, երբ Եղարվեստի ակադեմիայում ժամանակավոր բեմ ունեին, փորձերը ընթանում էին այնտեղ և իր համար դա պարզապես հաճույք էր։ Բայց հիմա արդեն մոռացել եմ դա ոնց է լինում, հույս ունեմ, որ երբ որ մեր շենքը կլինի պատրաստ, նորից կվերհիշենք, նորից այդ հաճույքը կստանանք, հա, բեմում փորձ անելու, ամբողջական ներկայացում անելու բեմում, հա։ Դադասյանը դժվարանում է հստակ ժամկետներ նշել, թե երբ պատրաստ կլինի շենքը, սակայն հիշեցնում է 2024 թվականին Մնջախաղի թատրոնը կնշի ստեղծման 50-ամյակը։ Բեմադրիչը հույս ունի 50-ամյա Հոբելյանը դիմավորել սեփական հարկի տակ։ Անիմ Նացականյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։ Իսկ այժմ համավարակի մասին, հունվարի 15-ին ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 293 նոր դեպք, կատարվել է 5635 թեստավորում, առողջացել է 106 քաղաքացի, արձանագրվել է 3 մահվան դեպք, ընդհանուր կատարվել է 2.636.358 թեստավորում։ Իսկ Արցախում հունվարի 14-ին կատարվել է 65 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 6 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 45 վարակագիր։ Բժիշկները 10 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 22-ինը ծանր։ Մենք վերադարձանք և շարունակում ենք թողարկումը իսկ այժմ միջազգային անցուդարձից Ղազախստանի իրավապահ մարմինները անկարգություններին, անօրինական ակցիաներին մասնակցելու համար Ալմատիում ձերբակալել են ավելի քան 2400 մարդու, արգրավել 79 միավոր ատրճանակ և 3976 զինամթերք, հայտնել են իրավապահ մարմիններից, անկարգությունների հետևանքով վիրավորվել են հազարավոր մարդիկ կան զոհեր։ Միջազգային լրահոսիտ ուշագրավ դրվագներ կներկայացնի Լուսինե Ղարսայանը մեկ տեսաշարով։ ՆԱՏՕ-ն աջակցում է Երևանի և Անկարայի հարաբերությունների կարգավորմանը, ինչը կօգնի տարածաշրջանում կայունության ապահովմանը։ Մենք խրախուսում ենք Հայաստանի և Թուրքիայի հետագա ջանքերի գործադրումը։ Թուիթերյան իր միկրոբլոգում գրել է Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան։ Հիշեցնենք, որ երեկ Մոսկվայում կայացել է Հայաստանի և Թուրքիայի հատուկ բանակիցներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի և Միացյալ Նահանգներում Թուրքիայի նախկին դեսպան Սերդար Քլրչի հանդիպումը։ Կիբերհարցակումից տուժել են Ուկրաինայի կառավարության կայքերը, անհայտ անձինք կոտրել են պաշտպանությունը և պաշտոնական ինտերնետային կայքերում տեղադրել են ուկրաիներեն, ռուսերեն և լեհերեն սպառնալից հայտարարություններ։ Հարցակման արդյունքում անհասանելի են դարձել Ուկրաինայի կառավարության, արտաքին գործերի, կրթության և գիտության, սպորտի, նախարարության և այլ գերատեսչությունների կայքերը։ Հանրապետության անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ անձնական տվյալների արտահոսք չի եղել։ Այժմ հետաքննություն է ընթանում, դեռևս պարզ չէ, թե ովքեր են կիբերհարցակման կազմակերպիչները։ Կիբերհարցակման թիրախում է հայտնվել նաև Արգենտինան, հարցակմանը ենթարկվել Արգենտինայի խորհրդարանի վերին պալատը։ Այս մասին Թուիթերում հայտնել է Սենատի մամուլի ծառայությունը։ Հակերները կարողացել են ստանալ միայն այն տեղեկատվությունը, որն արդեն իսկ ընդհանուր հասանելիություն ուներ։ Ներկապահին տեղեկատվության մեծ մասը վերականգնված է, Սենատի մամուլի ծառայությունից հայտնել են, որ վերջին շրջանում նմանօրինակ տարբեր հարցակումներ են տեղի ունեցել տարբեր պետական մարմինների, դատական իշխանությունների ու խոշոր ընկերությունների վրա։ Շրի Լանկայի մայրաքաղաք Կոլոմբոյից մոտ 210 կիլոմետր դեպի արևելք ըստ տեղի անասնաբուժների պլաստիկ թափոններ ուտելուց հետո վերջին 8 տարում 20 փիղ է սատկել։ Իշխանությունների տվյալներով երկրի վայրի բնության տարածքներում կա 54 աղբավայր, որոնց շուրջ շրջում է մոտ 300 փիղ։ Ամպարա շրջանի գյուղերից մեկում բաց աղբավայրը նրանց սննդի վերջին հանգրվանն է։ Հարևան 9 գյուղերից հավաքված աղբը թափվում է այնտեղ, բայց չի վերամշակվում։ 2014 թվականին կայծակը հարվածել էր տեղանքը պաշտպանող էլեկտրական ցանկապատին և իշխանությունները երբեք չեն վերանորոգել այն, թույլ տալով փղերին մտնել և թափառել աղբավայրում։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։
Եվ վերադառնանք Հայաստան, մասնագիտությամբ մշակութաբան եւ երաժիշտ Սևան Նային Փարիզից Երևան է բերել հայրենիքում եւ հայրենիքի համար ստեղծագործելու գաղափարը։ Հայկական ազգագրական ու ժողովրդական երգու պարից ոգեշնչված հայուհին այստեղ է պատկերացնում իր ապագան։ Այստեղ ունենք մեր հայկական խաղողը։ Խաղողի ես Աստվածուհի մարմնա վորումով։ Բայց տեսնեք, խառնում ենք նաև այդ ստայլինգը մեկ չավելի նորարական ոճով։ Մասնագիտությամբ մշակութաբան եւ երաժշտագետ Սևանային Փարիզից Երևան է բերել հայրենիքում եւ հայրենիքի համար ստեղծագործելու գաղափարը։ Հայկական ազգագրական ու ժողովրդական երգու պարից ոգեշնչված հայուհին այստեղ է պատկերացնում իր ապագան։ Արդեն 7 տարի կլինի, որ այսպես կյանքը սկսում եմ Հայաստանի ու աշխարհի միջև։ Սկզբում պարզապես ընկերոջ, հիմա արդեն գործընկերոջ Գորթ Հադևոսյանի հետ Սևանան պատերազմական օրերին շրջում էր Հայաստանի մարզերով, երգում պատերազմի մասնակիցների եւ դասընթացներ անցկացնում Արցախից տեղահանվածների համար։ Այդ ժամանակ մենք շատ մոտիկացանք ու սկսեցինք համատեղ երաժշտություն գրել մեր ապրածների մասին։ Ես ներշնչված եմ նաև ոգեշնչված Հայաստանի ամեն ինչից։ Նաև գալիս եմ շատ բազմամշակութային աշխարհից, որը Փարիզն է։ Այդ կյանքն էլ, այդ կոլորիտն էլ ինձ միշտ ոգեշնչում է արվեստից մեջ։ Շուտով գործընկերները ստեղծեցին ջինջ երաժշտական նախագիծը, հայկական երգարվեստի շուկան ներմուծելով նոր ոճ, բերելով նոր ասելիք։ Մենք նվագում ենք Armo Beat կոչված ժանրը, որ հնարել ենք, այսինքն ստեղ համատեղ հնչում են հիփ-հոփ երաժշտությունը եւ մեջը կա հայկական ֆոլկ էլեմենտները։ Իմ նպատակն է, որ Հայաստանը փայլի եւ զարգանա երաժշտական ոլորտում։ Դա նշանակում է, որ մենք շատ բարձրորակ եւ նորարական ոչ բերենք եւ կարողանանք ներկայացնել Հայաստանը նոր շունչով, բայց 21-րդ Դարի այդ համու հոտով։ Թեև որպես երաժիշտ Սևանան եւ Գորը բաց են աշխարհի առաջ, այնուամենայնիվ նրանց նպատակն է ստեղծագործել Հայաստանի համար, զարգացնել տեղի երաժշտական ոլորտն ու հանդիսանալ դուր այլ սերունդների եւ երաժիշտների համար։ Հասել եմ իտեղ, որ եթե պիտի ներդրում անեմ կյանքովս, նախընտրում Հայաստանում լինի, որը վերջիվերջով իմ տունն է։ Հայեմ, այստեղ եմ ես լյովին իմ տանը ազգում։ Բացի երաժշտական նախագծերից Սևանան զբաղվում է նաև մանկավարժությամբ, դասավանդում փոքր տարիքի երեխաներին։ Ստեղծել եմ մի երաժշտական կրթական ծրագիր, որ կոչվում է Ծապծապիկ։ Նպատակն է նորարական մեթոդիկաներով զարգացնել երաժշտական ուսուցումը փոքր տարիքի երեխաների համար։ Փաստվել է, որ այդ փոքր տարիքին երաժշտության ու խաղի միջոցով շատ-շատ տարբեր ունակություններ կարելի է զարգացնել երեխայի մոտ։ Այդ ծրագրով վերապատրաստվել է ավելի քան 100 մանկավարժ։ Սևանան այդ ծրագրի հիման վրա հրատարակել է նաև գիրք, որը հասանելի է թե արևելահայերեն և թե արևմտահայերեն, ինչն էլ հնարավորություն է տալիս կրթական ծրագիրը կիրառել նաև Սփյուռքում։ Ծրագիրը նաև հասանելի է երթի կամ Vamp YouTube-ի անալիքում։ Ձապիգով լավաշը ու դենք բանիրով։ Սևանան կարծում է, որ Հայաստանը երաժշտության ոլորտում շատ մեծ ներուժ ունի, միայն թե պետք է այն խթանել։ Նրա խոսքով կարիք կա մշակելու ազգային մշակութային ռազմավարական ծրագիր, որով Հայաստանը կներկայացվի աշխարհին։ Իսկ այժմ եղանակի մասին հանրապետության տարածքում հունվարի 15-ի երեկոյան ժամերին 16-ի գիշեր առանձին շրջաններում եւ 19-ին շրջաններից գալի մասում սպասվում է ձյուն։ Օդի ջերմաստիճանը նշված ժամանակահատվածում կնվազի 10-ից 12 նիշով։ Այժմի համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք գլխավոր թողարկմանը առայժմ։